նույն գործը վստահել եմ տղամարդու ցախողել է եւ նույն գործը վստահել եմ կնոջ հաջողել է ընդ որում ամենաբարդ աշխատանքների անգամ կին լինելը ինձ համար սկզբունքային չէր որովհետեւ ես պետք է հասկանայի այդ աշխատանքը կկարողանա կատարել թե ոչ մենք հիմնել ենք օպերատիվ արձագանքի արագ այդ պես ասած բաժնի վարիչ նշանակել եմ երիտասարդ մի կնոջ եւ ոստիկանությունում աշխատած այդ տղամարդը դիմում է գրել ու դուրս է իրանք կարծում են կանայք գալիս են իրենց տեղը գրավելու նայեք թե աշխարհում կեսը կանայք են Եթե մենք ուզում ենք երկրում, աշխարհում, ընտանիքում բարեկեցություն լինի, եթե դա արվում է մեկ կեսի շնորհիվ, արդյոք ավելի լավ չի, որ երկուսը անեն դա։ Ինքս բացահայտում էի, թե դուք ինչ հմուտ կերպով եք անդրադառնում այդ բարդ հարցերին եւ լուծումներ եք տալիս, ընդ որում ես ասեմ, որ մենք մեր բաժնում բոլորը տղամարդիկ էին։ Ես թիմային աշխատանքի միայն մեջ եմ կարողանում ստեղծագործել, որովհետև ի վերջո աշխատանքը առաջի անգամ դա ստեղծագործական աշխատանք է։ Տարիքայինը ինձ համար այդ ժամանակ իրոք եղել է դաս, սովորել աշխատել թե քո տարիքի մարդկանց հետ քեզնից երիտասարդ, առավել եւս քեզնից տարիքով։ Որտեղ այստեղ ավելի մեծ պատնեշ է։ Շատ է տարածված եւ գիտեմ որ հիմա էլ կա, երբ աշխատանքի են թվում օրինակ երիտասարդ կին, առաջնահերթը նայում են, ասենք, կարող է ունենալ գործատուն նայել, ամուսնացած է, ամուսնացած չէ, թե նոր է ամուսնացած, նայած հեռանկարները ինչպիսին են, օրինակ կարող է, ասենք, երիտասարդ աղջիկը բալիկ ունենալ եւ այլն, եւ դա ազդում է շատ նրա վրա, որ չեն ընդունում աշխատանքի պարզապես։ Կին լինելը կնոջ երեխա ունենալ եւ այլն, դա Աստծուն ծա է, ղեկավարը պետք է դրա վրա ուրախանա։ Ինքը քանի որ պետք է իմանա, որ երիտասարդ կինը, այո, հնարավոր է, ինքը պետք է կարողանա ստեղծել, այսպես ասած, այդ բարձիկները, ինչպես սոցիալական բարձիկներ են։ Բայց նաեւ ժողովրդավարությունը ոչ պետք է հասկանաս, որ դա քո երկրի համար է կարևոր։ Էլի եմ ասում, դա ազգի, ժողովրդի